78-ամյա Ջո Բայդենը նիրհել է կլիմայի փոփոխությանը նվիրված ՄԱԿ-ի 26-րդ համաժողովի բացմանը։ Միացյալ Նահանգների նախագահը արտնացել է միայն, երբ մոտ 30 վայրկյան անց օգնականը հարցով մոտեցել է իրեն։ Այս կադրերից հետո Twitter-ում կրկին ակտիվացել է «քնկոտ Ջո» հեշթեգը։ Այսպես էր Բայդենին անվանում ԱՄՆ նախկին նախագահ Դոնալդ Թրամփը։ Գլոբալ տաքացումը խաբեություն համարող Թրամփը ինքն էլ առիթը բաց չի թողել Բայդենին նորից ծաղրելու համար։ Բայդենը գնաց Եվրոպա, հայտարարելով, որ գլոբալ տաքացման հարցն իր համար առաջնահերթություն է, ու հետո հենց համաժողովի ժամանակ անմիջապես քնեց, որպեսզի ամբողջ աշխարհը տեսնի դա։ Հարցի նկատմամբ իրական էնտուզիազմ ու հավատ ունեցող մարդը երբեք չի քնի։ Սոցցանցերում հիշում են նաև Ուելսի արքայազն Չարլզի տարիքը, 72-ամյա արքայազնը Գլազգոյում անցկացվող համաժողովին ելույթ ունենալու համար բեմ բարձրանալիս քիչ էր մնում ընկներ։ Հետո ևս մեկ դրվակ լրագրողներն արքայազնին նկատել են համաժողովի առաջին օրվա ավարտից հետո վիսկի խմելուց, արքայազն Չարլզը կատակել է, գագաթաժողովից հետո իսկապես ալկոհոլի կարիք ուներ։ ՄԱԿ-ի կազմակերպած ու Միացյալ Թագավորության հյուրընկալած այս գագաթաժողովը քննադատել է Իսրայելի էներգետիկայի նախարարը, որը անվասայլակով չի կարողացել մուտքորցել համաժողովի անցկացման վայր։ Պայմաններ չեն եղել։ Հաշմանդամություն ունեցող նախարարը ստիպված է եղել վերադառնալ հյուրանոց ու հարցը բարձրացնել Twitter-ում։ Ցավալի է, որ սահմանափակարողություններ ունեցող անձանց հասանելիության հարցը քարոզող ՄԱԿ-ը 2021 թվականին չի ապահովում հասանելիություն իր միջոցառումների ժամանակ։ Սրանից հետո Մեծ Բրիտանիայի կառավարությունը ներողություն է խնդրել Իսրայելցի նախարարից ու կազմակերպել հանդիպում վարչապետ Բորիս Ջոնսոնի հետ։ Հաջորդ իսկ օրը փոփոխություններ են արվել, նախարարը ի վերջո կարողացել է մուտք գործել շենք։ Համաժողովի անցկացման վայր մուտք գործելու խնդիրներ միայն Իսրայելցի նախարարը չի ունեցել։ Շոտլանդիայի Գլազգո քաղաքի փողոցներում քաոսային հերթեր են գոյացել։ Հարյուրավոր պատվիրակներ ու լրագրողներ ստիպված էին մոտ 1 ժամ սպասել անվտանգության անցակետն անցնելու համար։ ՊԱԿ-ների չլուսանկարել հրահանգին ոչ ոք չի ենթարկվել։ Մարինե Մելքսեթյան, Երկիրն այսօր։